Դու այսօր տանից դուրս ես եկել, մամա, ինչ ես համբուրել։ Մտածել ես, մամա, սա հո չի նեղանա, ոչինչ որ չեմ համբուրել։ Ու գնացել ես համբուրել ես ընկերներիդ, ծանոթներիդ, սխալ ես արել։ Հետ գնա տուն, մամային համբուրի, որտեւ դու այդ շանսը հիմա ունես։ Եթե դու մտածում ես, որ լավ ու բարի խոսքեր պետք է ասես ուրիշներին, բայց քո մամային չէ, որովհետեւ դե մամա սա, ոչինչ, ինքը մեկ ա ինձ սիրում ա, սխալ ես անում։ Մամային պիտի լավ խոսքեր ասես միշտ, քանի դեռ դու այդ շանսը ունես։ Այսօր չես առել մամայիդ համար ծաղիկներ, մտածել ես, դե լավ, ոչինչ, մաման ա, հաստատ չի նեղանա, սխալ ես արել։ Գնա ծաղիկ առ մամայի համար, բեր նվիրի, որովհետև դու դեռ այդ շանսը ունես։ Ու եթե կյանքում մամայիցդ նեղանաս, նախ հիմար ես, երկրորդն էլ մամայից չեմ նեղանում։ Աստծուց ու մամայից չեմ նեղանում։ Դու դրա իրավունքը չունես, ինքն ա քեզ ստեղծել։ Եթե հանկարծ մի օր մտքովդ անց